Իգին Զորաբյան, մամուլում տեղեկություններ հայտնվեցին, որ հունիսի 22-ին սահմանադրական փոփոխությունների արտահերթ նիստին երկու հաստատված վարակագիրներ իմ քայլականներից երկու պատգամավոր է մասնակցել, այս մասին դուք ինչ-որ տեղեկություն ունեք? Ես տեղեկություն չունեմ, եթե ես գիտեմ, որ այսպես սոս ռեժիմով բոլոր պատգամավորները բերման են ենթարկվել, մեզ նաև այո մտա ասել են, ես վստահ տեղեկություն չունեմ, բայց տեղեկատվություն, որ նման բան եղել է, ես նաև ասել են այդ երկու պատգամավորի անուն, ովքեր գիտեին, որ իրենք վարակակիր են, իրենք ձեռնոցներով, եթե հետևեք կհասկանաք երկուս, որ այսպես դիմակով եկել են քվեարկելու, եթե դա իրականությանը համապատասխանում է, ապա ես համարում եմ դա ուղղակի ամբարոք հայլ, որովհետև այսօր իմ նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությունում կան բազմաթիվ կոնտակտավորներ մեր վարակված գործընկերների հետ, բայց իրենք իհարկե վարակագիր չեն, բայց քանի որ եղել են կոնտակտավոր, իրենք հարգելով, ձեզանից յուրաքանչյուրին, հարգելով մնացյալների առողջությունը, իրենք անգամ ազգային ժողովի շենք չեն մտնում, նաև մեր հանձնաժողովի որոշ փորձագետներ, ովքեր եղել են վարակագրի հետ կոնտակտավորներ, բայց տեստ հանձներ են եղել է բացական, միևնույն է իրենք չեն գալիս։ Եթե դա իրականությանը համապատասխանում է, ապա դա իսկապես շատ անամոթ և անբարոք հայլ եղած կլինի։ Իսկ